Բարև ձեզ, եթերում օրվա մամուլն է, այսօրվա համար առանձնացրել ենք։ Հրապարակ թերթը գրում է. Նախորդին Նիկոլ Փաշինյանը հանդիպելով ազգային ժողովում իմ քայլի խմբակցության հետ հայտարարել էր, որ հակատրանսգենդերային աղմուկն իրենց դեմ կազմակերպած արշավեր ԲՀԿ-ի կողմից պետք է համարժեք պատասխան տալ։ Եվ հենց երեք առինջ բոլում իրականացրեցին հարկային ստուգումներ, խուզարկություն, որը ԲՀԿ-ն որակեց որպես քաղաքական հետապնդում։ Մինչ այդ Փաշինյանը հրապարակավ կասկածի տակ դրեց Զորաբյանի մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնին համապատասխանելու հարցը, իդեպ ԱԺՄ-շտական հանձնաժողովի նախագահի պաշտոնից ըստ օրենքի Զորաբյանին կարելի է հեռացնել միայն սեփական դիմումի համաձայն, կամ եթե ԲՀԿ-ն որոշի, որ դոնթի բանաձևով իրեն հատկացված հանձնաժողովը պետք է մեկ ուրիշ ղեկավարի։ Հիշեցնենք, Զորաբյանը Փաշինյանի սև ցուցակում էր հայտնվել դեռ Երևանի քաղաքապետի ընտրություններին, երբ քննադատում էր նոր իշխանությունների և հակակառուցություն իրականացնում Հայկ Մարությանի դեմ։ Շարունակելով նաև Զորաբյանի թեման նշենք, որ ժամանակ թերթը նույնպես անդրադարձել է Զորաբյանին։ Ժամանակ թերթը գրում է. Հայաստանի մի քանի հասարակական կազմակերպություններ, որոնք զբաղվում են սեռական փոքրամասնությունների իրավունքների պաշտպանմամբ, նամակ են գրել ԵԽԽՎ-ն դեմ խտրականության կոմիտեին, պահանջելով վերաբերմունք արտահայտել ԵԽԽՎ-ի հայաստանյան պատվիրակության անդամ Նաիրա Զորաբյանի գործողությունների հանդեպ։ Հնարավոր է, որ այդ հարցը քննարկվի ԵԽԽՎ-ի այս նստաշրջանում, իսկ եթե ոչ, ապա կտեղափոխվի հաջորդ նստաշրջան։ Իսկ փաստերթը անդրադարձել է Սպայկայի շուրջ վերցրած տեղի ունեցած իրադարձությանը, թերթը գրում է։ Փաստերթի տեղեկությունների համաձայն Սպայկայում ստուգումներն ընթանում էին մոտ 1 տարի առաջ, իսկ Ղազարյանին ազատությունից զրկելու մասին քաղաքական որոշումը կայացվել է դեռևս օգոստոսին, սակայն բերքահավաքի և մթերումների շուրջ ընթացող սկանդալներից ու պայթունավտանգ իրավիճակից խուսափելու համար իշխանությունները կալանավորման թեման միաժամանակ թողել էին հետոյի։ Այս հանգամանքը սակայն չխանգարեց, որ վարչապետը մի քանի օր առաջ Դավիթ Ղազարյանի հետ մասնակցի Սպայկայի նոր պանդրի գործարանի բացմանը։ Փաստերթի մեկ այլ հոդված նվիրված է Փաշինյանի զայրույթին, թերթը գրում է. Ապրիլի 8-ի երեկոյան ազգային ժողովում տեղի ունեցել վարչապետի և իմ քայլի խմբակցության փականդիպումը, որի ընթացքում եղել են բավականին լուրջ խոսակցություններ։ Փաստերթի աղբյուրի փոխանցմամբ Նիկոլ Փաշինյանը դժգոհ է եղել իր թիմակից, օրենսդիրների աշխատելաոճից և գործունեությունից։ Նա բավականին լուրջ և կոշտոնայնությամբ շեշտել է, որ սա իր սպասած խորհրդարանը չէ, որ պատգամավորները զբաղվում են ժամավաճառությամբ, թռնում են նիստերից։ Փաշինյանի հիմնական դժգոհություններից մեկը կապված է եղել այն հանգամանքի հետ, որ թիմակիցները չեն կարողանում պահել իր քաղաքական գիծը։ Պատգամավորներից ոմանք փորձել են Արցախի հիմնարարի ու Ալիևի հետ ունեցած հանդիպման մանրամասներին ծանոթանալ, ինչը եւս առաջացրել է Փաշինյանի զայրույթը։ Վարչապետը նախատել է պատգամավորներին, որ նրանք Ղարաբաղյան հիմնարարի վերաբերյալ շատ մակերեսային պատկերացում ունեն, դժգոհել է, որ ամենատարական թեմաների չեն կարողանում էշը ցեղից անել։ Վարչապետը ըստ մեր աղբյուրների նաև հայտարարել է, որ քարոշչական դաշտն են տանուլ տալիս, հատկապես Արցախի մասով, Պորտքում նաև աստիճան է եղել, որ նա ասել է, չգիտեմ ձեր լռելն է ճիշտ, թե խոսելը, գրում է թերթը։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։